հիմա որ դարին սկսավ պատկամը չսկսած գզեմ քանի մը խորներ կամ քանի մը գնանք սել քանի մը խորներ բաժնեկցել ծերեդը որ ասված դիսվրագը ցնեգոր քնթագը որ գշարժի թյուրինապար գրնանք ուղել թյուրինապար գրնանք դերմը հասցնել որև քնթագը գշարժի որ իմ մաղթանքս ցեզի որ Աստծո համար գենթանի քնթագներ ըլակ որ Աստված ցեզի ուղե որ Աստված ցեզի առաջնորդ է շատ դժվար է për հավատացյալ երբ քնթագի մվես չենք ուզեր շարժումի մեջ ըլալ եթե միայն գուզենք բարձաբես քնթագ մլալ որ չի շարժի շատ դժվար է որ Աստված ցեզի ուղե եթե շարժումի մեջ չէ Եթե ադամ ճիշտ նստած եք Եվ ինչպես որ սի մաղթանքս որ գուզեմ ոչ որ աշխարհի մեջ շարժի բայց գենթանի շարժումի մեջ ըլակ որ Աստված պիտի կործածե ցեզի այս տարի Եվ երբ Աստված ցեզի գուղե եւ կործածե որ գնանք ըսկալ որ մենք իր ծրագիրին մեջ ենք Եվ փասկ ուտանք որ մենք ուզենք կործածվել Աստծուց մե Եվ հավատացեք Աստված ցեզի պիտի կործածե Հիմա անցյալ տարի քանի անգամ մանավանդ մարդոց ժողովներում մեջ մեղքի մասին գխոսեի Եվ գսեի որ ինչպես չեմ զերսել նորմալ բայց այդ բառը պիտի կործածեմ որ նորմալ է որ հավատացյալը մեղքի մեջ իննա Yani սխալ բառը կործածեմ Բնական այո, բայց չեմ ուզերսել բնական է, բայց ճշմարտաբար իրականություն մնի։ Եվ ադիգա ավոր փամը չէ։ Եվ Աստված չի փարավորվիր։ Բայց ճշմարտաբար իրականություն մնի հավատացյալ իբր մարդ գրնանք ինալ մեղքի մեջ, կամ գրնանք մեղքի մեջ ըլլալ։ Բայց ինչ է կարևորը։ Կարևորը որ անցավ աշխարհը repentance Կարևորը որ հավատացյալը ապաշխարե ներողություն խնդրե Եվ ինձի համար Աստված շատ ավելի քող կլա հավատացյալի որ մեղքի մեջ գնա եւ ներողություն կխնդրե որ ապաշխարության գուկա որ դարձի գուկա Սիրելիներ եթե մենք մեղքի մեջ ինգանք եւ այդ մեղքը մեզի բահենք ցևով շատ ավելի դժվար է ելալ մեջ են ինչու որտեւ Ամոթ գսեբենք որ ամոթի մեջ ենք Եվ այդ մեղքը գբահենք գսենք ուրիշ մեկը չի գնա մեղքի կամ սխալի մեջ ինալ Սիրելիներս մեր բادرազմը մարմինի եւ մարմինի ցանկության եւ հոգին մեջն է Եվ իբր հավատացյալ ասել չէ որ ամեն բادرազմ պիտի հաղթվի Գան որ ամեն բادرազմ կհաղթեն եւ Աստծո փառք ուզեմ տալ իրենց համար Բայց ճշմարտաբար եթե մենք իննանք մեղքի մեջ կամ մարմինի ցանկության մեջ անցյալ անգամ տեսանք մարմինի ցանկությանը կամ character defects բնավորության թերության մեջ Սիրելիներս եթե միայն դարձիքանք ներողություն խնդրենք ապաշխարենք դերը պիտի փարավորվի մեր կյանքի մեջ եւ եթե ինձի հարցնեք անձնական Իմ պատասխանս ավելի ուրախ եմ եթե հավատացյալը մեղքի մեջ իննա եւ վերջը դարձիկա քան թե հավատացյալը որ բնավ մեղք չի գործեր եթե գա դիսի հավատացյալն Ինչու որտեւ երբ մեկը ներողություն կխնդրի գաբաշխարե ասի խոնարհության փաստ է ասի փաստ է որ անձը գհնազանդի Աստծո եւ Աստծո խոսքին Չեմ սեր քացեք քարտը բլանշ մեղ կործեցեք եւ վերջը եկեք դարձի խաղմը չէ Բայց ես կտեսնամ ասիգա իմ կյանքիս մեջ երբ համը գլա եւ գբայթին գչղայնանան եթե դարձի չիկամ Այդ մեղքը ինձ գված գբահե եւ դունիս մեջ tension գլա ձանուրություն Բայց անվարգյանը
որ ես գխոնարիմ եւ գհնազանդեմ Աստծո եւ ներողություն գխնդրեմ, ամբողջ աստծանությունը գքանտրի, աս շղթան գգդրվի անմիջապես եւ սիրելիներ, ասիգա ծեր ցերքին մեջն է։ Մեր ցերքին մեջն է աս կարողությունը։ Աստված մեզի տվավ աս կարողությունը, որ ներողություն խնդրենք, որ ներենք։ Եվ եթե չնենք սիրելիներս, ասի հոգևոր հիվանդություն մնե, բիդսեմ ցեզի, բիդի հիվանդանակ, եւ քինը բիդի վճարվի, ծեր դունին մեջ, ծեր վրան, ծեր ընտանիքին մեջ, ծեր հարաբերության մեջ։ Սոյնձի համար սիրելիներ, չեմ զերսել, որ բնական է, որ մենք մեղքի մեջ բիդինանք, բայց թշպախտաբար իրականություն մնա, անգամներ գինանք ասխալին կամ աս մեղքին մեջ։ Եվ ավելի արագ որ բիդի լուծեք, ավելի արագ Աստծո շնորհքը պիտի տեսնաք ձեր կյանքի մեջ։ Սա ասեն աս երկու խորհուրդները այսօրվա համար, գալիք շաբաթ ուրիշ խորհուրդներն գնանք բաժնեցել։ Այսօրվա պատկամը։ Այսօր մարդիկ ինչ կփնտրեն գո։ Մարդիկ ինչ կփնտրեն այսօր։ Այս մեր աշխարհին մեջ ես կգարձեմ որ մարդիկ շատ բաներ կփնտրեն, բայց մեկ բան որ գիտեմ մարդիկ կփնտրեն եւ ասիգա ճշմարտությունն է։ Մարդիկ անգեղծություն կսպասեն, ճշմարտությունը կփնտրեն գոր։ Եվ ամենամեծ հուսահատությունը որ գլսեմ մարդոց մե երբ մարդիկ իրենց խապեցին։ Մարդիկ authenticity պետք ունին, ճշմարտությունը պետք ունին։ Եվ մանավանդ մեր աշխարհի մեջ, իբր եկեղեցի, մեր հավատքին մեջ, մեր գրոնքին մեջ, մենք իսկապես ճշմարտությունը գուզենք փնտրել եւ գրնամ ասել, որ պետք է փապակենք, որ ճշմարիտ Աստվածը գիտնանք ով է եւ ինչ կսպասե մեզ մե։ Ինչ գերեվագայեք բիդելա, եթե ես սկսեմ, ոչ ասփեմ են, բայց դուրս մարդոց ասեմ, որ գիտեք ես եմ ասված։ Եվ մարդոց սկսեմ ասել, որ ես ասկիդություններ ունիմ, ես եմ Աստված, հավանաբար, guarantee, մեկ կամ երկու դգար միտքով անցի կան, որ պիտի հավատան ինձի։ Բայց, հավանաբար, մարդիկ պիտի չի հավատան, որտև ճշմարտությունը կփնտրեն։ Եվ մինչև հիմա, ուրիշ գրոնքերուն մեջ, կամ սխալ գրոնքերուն մեջ, չեմ լսած, որ մարդիկ ճշմարիտ որ գնանք ասել որ մարդիկ կգարցեն որ ճշմարիտ Աստվածը ունին բայց մյուս գրոնքերուն մեջ չեմ լսած որ մարդիկ ասել են որ ճշմարիտ Աստվածը երևցավ մեզի մարդիկ չին գրնար ասել որ ճշմարիտ Աստվածը մեր հին գդագարանեն եւ նոր գդագարանեն դուրս մարդիկ չեմ գրնար ասել որ ճշմարիտ Աստված իրենց երևցավ։ Փացի Հիսուս։ Փացի Հիսուս։ Մենք իբր հայ գարձեմ մոտ մեկ ամիս ծնունդի վրա ծնունդ դոնեցինք։ So իբր հովիվ ասի քիչ հոգնիս ամեն շաբաթ ինչ պիտի փերեմ, ինչ դարբեր գողմեն, ինչպես մարդիկ նորեն ծնունդի մասին խոսին մեկ ամսվա համար։ Եվ գրնանք հարցնել ինչու։ Ինչու ամեն աս Okay, ընկերմունին որ աս բարը գործած է, չեմ գիտորեն։ Ինչու ամեն աս փաթրթի Հիսուսին մասին։ Ինչու ամեն աս թաշխալա Հիսուսին մասին։ Ինչու մենք իբր հայ մեկ ամիս Հիսուսին մասին կկարոզենք, ինչու մեկ ամիս իրեն գդոնենք, ինչու իր ծնունդը մեկ ամիս գդոնենք։ Եվ աս քալիք շաբաթներուն մեջ պիտի դեսնանք Հիսուսին էգո էմի։ Ես եմ։ Հիսուս երբ գսե ես եմ կամ հունարենով էգո էմի, I am, որ պիտի դեսնանք ինչու Հիսուս գսե որ ինքը է։ Սիրելիներ, Հիսուս մինակ անցն է որ մեզի ըսավ աս աշխարհի մեջ որ ինքն է Աստված։
Մինչև հիմա ուրիշ մեկը չեմ տեսած, գալի ցուկ լսերեք, ես մինչև հիմա ուրիշ բրոնքերուն հետ չեմ լսած, որ մեկը եկավ եւ ասավ, ես եմ Աստված։ Բացիկ ինչպես որ ասի քանի մարդիկ որ միտքին մեջ հիվանդություն ունին, որ մենք իրենք փանդիմ դերմը գտնենք, որ աբահով լան։ Բայց մինչև հիմա միայն Հիսուսն է, որ ասավ, ես եմ Աստված։ Մարդոց բապմուչան մեջ as mythology and tours Հիսուս մինակ անցն է որ ասավ ես եմ Աստված, ես եմ ճշմարիտ Աստվածը։ Շմադմն արփեր ասկերուն մեջ, դարբեր թակավորներ, դարբեր իշխաներ, կոմունիստական ռեժիմին մեջ մարդիկ ամենալ գսեն որ ես բզդիգ Աստված մնեմ։ Բայց փնավեկը չսավ, ես եմ ճշմարիտ ստեղծագործիչ Աստվածը։ Սիզերներ, Ֆարոզներ, շատ մարդիկ ամենալսին մեկ ցևով կամ ուրիշ ցևով Աստված մնեն։ Բայց Հիսուս մինակ անցն է որ ասավ ես եմ Աստված։ Եթե ես ցեզի խոսեի ասպես, որ ես եմ Աստված սուպիտ գազիկ, որ ես միտքես թուրսն եմ։ Բայց ինչ որ հետաքրքրական է նոր գդագարան մեջ, ավելի ավետարաներուն մեջ, Հիսուս երբ գխոսեր մարդիկ զարմանային ասելով աս մարդը իշխանությունով գխոսի։ Աս մարդուն իշխանությունը դեսան իր խոսքին մեջ եւ հավանաբար ըսկացին իր էության մեջ։ Եթե Հիսուս այսօր խոսեր իր մասին, իր իշխանությունը, իր ով ըլալը, իր էության մասին, մարդիկ պիտի գարլի մարդիկ պիտի սեն ով է աս մարդը, ասի էգոսենտրիկ է, ասի power trip ունի, ասի delusion գրնա ունենալ։ Բայց մինչև այսօր ամեն հարցագումներ եւ ամեն հալածանքները, որ տելևիզիոնեն գտեսնանք հավատացյալներուն մասին, քրիստոնեության մասին, սուրբ գիրքին մասին, Հիսուսին մասին, բնավ մեկը չեմ տեսած, որ հագարագություն գնե Հիսուսի իշխանության վրա։ Ինչ որ հետաքրքրական է։ Գարլի ցուկ տեսերեք, ես մինչև հիմա չեմ տեսած։ Չեմ տեսած մարդիկ հարցագիլ Հիսուսին իշխանության վրա։ Հետաքրքրական բանը գարտացի, եթե մեկը Հիսուսին մասին լսե, միայն 3 խումբի մեջ գրնա գտնվել։ Առաջինը ասի խապեպայություն մնե, երկրորդը ինքը միտքեն դուրս մնե, դուրս է, he's crazy, կամ երրորդը իսկապես ճշմարտությունն է։ Երբ մեկը Հիսուսին մասին խոսի եւ մենք լսենք, միայն 3 position գրնանք ունենալ։ Խապեպայություն մնե, հիմարություն մնե, կամ իսկապես ճշմարտությունն է։ Դու կրնակ ծեր անցը քնել երբ դուն երթակ եւ ասակ, առաջ որ փրկության քայք ինչ կհավատայիք Հիսուսին մասին։ Խապեպայություն մնե, հիմարություն մնե, կամ իսկապես է ինչ որ գսե որ է։ Բայց ճշմարտաբար անմարդիկ որ գհավատան որ Հիսուսը ճշմարտությունն է, ասալ երկու տարբեր խումբերու մեջ կմտնան։ Անմարդիկը որ գհավատան ինչ որ գուզեն հավատալ Հիսուսին մասին, եւ այդ խումբը ճշմարտաբար մենք ասենք որ Հիսուսը խապեպամն է, ինչպես կնանք մենք մեկումը հավատալ, բայց ասել ես պիտի ընդրեմ կամ որոշեմ ինչ որ գուզեմ հավատալ եւ մյուսը մեկում տնել։ Գամ լման ցևով գադարյալ ցևով ամեն եւ ալելույա ամեն ինչ որ գրված է ամեն ինչ որ Հիսուս գսե գհավատանք եւ Հիսուս ինչ ասավ Հիսուս ասավ ego emi I am yes am Եթե սկսենք մեր առաջին համարով Հովանու 8-րդ գլուխը Այսօր շատ համարներ պիտի տեսնանք, որտեղ մեր շարք պատկամներու առաջին պատկամն է եւ գուզեմ իսկապես ճիշտ անգյունակարը տնել աս շարք պատկամներուն։
Հովաննու 8-րդ գլուխը 5-րդ եւ 58-րդ եւ 59-րդ համարը գսե Հիսուսը սավ անոնց ճշմարիտ գսեմ ցեզ Հիսուսը ճշմարիտ գսե գրսել է յանի ճշմարիտ է ճշմարիտ գսեմ ցեզի Աբրահամին ըլլալեն առաջ ես եմ Այն ադեն քարեր վերցուցին որբեսի անոր վրանեդեն բայց Հիսուս ծածկվեցավ անոնց աչքերեն Եվ անոնց մեջ են անցնելով դաջարեն դուրս ելավ ու գնաց։ Ինչ որ հետաքրքրն է, երբ Հիսուս կսե ճշմարիտ, գարձեմ ճիշտ է ասածը։ Ավելի մոտ նայենք ինչու Հիսուս ասավ ես եմ, Աբրահամեն առաջ ես եմ։ Սիրելիներս, մեգումը անունը շատ կարևոր է։ Աստված շատ մփաներ գրնա մեզի դալ։ Աստված շատ մփաներ իր էության գրնա մեր հետ մեզի դալ, իր հոգին մեզի գուդա, իր սերը մեզի գուդա, որ մենք ասորվենք իր սիրո միջոցեն, Աստված մեզի իր նկարով ստեղծեց, բայց մեկ բան կա, որ Աստված բնավ չի դար եւ ադիգա իր անունն է։ Ասիգա այս աշխարհին մեջ, եթե մեկումը անունը առնենք եւ իր Ասենք, որ մենք ինքն ենք ասիգա identity theft կլա, սեցի պան գնեդեն։ Աստված իր անունը մեգումը չի դար։ Բայց երբ Հիսուս ոս գսե ես եմ, գսե որ ես Աստված եմ։ Գրնանք դեսնալ Աստուծո մեգությունը, the oneness of God, գսվի մեգություն։ Okay, ստեղծենք ասպարը 2014-ի առաջին պարը վրա ստեղծեցին աս մեգությունը oneness միասնագություն okay, պարը գասո չեն So Հիսուս իր միասնականությունը գծցնե Աստուծո հետ երբ ինքը գսե ես եմ Եվ հիմա մի դիսկուսինք տեսնալով ինչ է աս ես եմը Ուրդեղեն գրնանք սկսիլ, հին գդագարանեն սկսինք։ Ելից կիրքին երորդ կլուխը 10-երորդ համարեն 15-ը։ Մովսես ըսավ Աստուծո, երբ ես երթամ Իսրայելի որդիներուն ու ըսեմ անոնց, ծեր հայրերուն Աստվածը զիս ցեզի ղրգեց, եւ երբ ըսեն ինձի ինչ է անոր անունը, ինչ ըսեմ անոնց, Աստված ըսավ Մովսեսին, ես եմ, որ եմ, եւ ըսավ այսպես պիտի ըսեմ Իսրայելի որդիներուն։ Գներեք, այսպես պիտի ըսես Իսրայելի որդիներուն, զիս որ եմ ղրգեց ցեզի։ Դարձյալ Աստված ըսավ Մովսեսին, այսպես պիտի ըսեմ Իսրայելի որդիներուն, ծեր հայրերուն Եհովա Աստվածը, Աբրահամին Աստվածը, Իսահակին Աստվածը ու Հակոբին Աստվածը զիս ցեզի ղրգեց։ Իմ անունս Հավիդյան այս է եւ ասկե ասկ իմ հիշադակս այս է։ Կրնանք հոս տեսնալ, որ Աստված Մովսեսին գահայտնե իր անունը։ Yahweh անունը գա, բայց ես եմին մասին գուզեմ խոսել այսօր։ Որ Աստված գսե իրենց ըսե ես եմ։ Երկրորդ օրինակ 32-րդ գլուխը 39-րդ համարը գրված է Հիմա նայեցեք որ միայն ես եմ ու ինձ մե ուրիշ ասված չկա ես գմերցնեմ ու ես գաբրեցնեմ ես կզարնեմ ու ես կբժշկեմ ու իմ ցերքս ազատողը չկա Նորեն Աստված հոստեղ գահայտնե իր անունը, իր անձը, իր էությունը, ես եմ։ Եսայի մարգարեն 40-րդ գլուխը, 10-րդ համարեն 10-րդ համարը։ Իմ վգաններս դուք եք գսե Տերը, նաև իմ ընտրած ծառաս, որբեսի գիտնաք ու ինձի հավատաք, եւ հավատաք թե ես եմ։
ինձ մե առաջ Աստված չեղավ, ու ինձ մե ետ կալ պիտի չլա, դերը ես եմ, և ինձ մե ուրիշ փրկիչ չկա, ես բատմեցի ու փրկեցի և քիծուցի, երբ ծեր մեջ օդար Աստված չկար, ու իմ վգաններս թուքեք գսեդերը, որ ես եմ Աստված, սկիզբենի վեր և նույնն եմ, ես նույնն եմ, ու չկա մեկը, որ իմ ցերքես գարենա ազատիլ, երբ ես բանմը ընեմ, ով գրնա զանիգա արգիլել։ So գրնանք տեսնալ ինչ-որ հետաքրքրական է, երբ Հիսուս գսե, որ ես եմ, ասիկա reference կնե, որ ինքը Աստված է, ինչպես Աստված հայտնվեցավ մեզի հին գդագարանին մեջ աս անունով։ Եթե մարդիկ ինձի հարցնեն իմ մասիս, և հարցնեն ես ով եմ, և ես վստահ չեմ ես ով եմ։ Ես կգարձեմ, որ աս անցնեմ, կամ կգարձեմ, որ անունս ասե, կամ կգարձեմ, որ հոն գաբրիմ, մարդիկ ինչպես վստահություն պիտի ունենան իմ վրաս։ Բայց եթե մարդիկ հարցնեն թուն ով ես, ես ասեմ անունս Գերի Քարամանուկյանի, գնոջս անունը Գասիա է, բզդիգներս Քարունը, Իմանուելը, Մայքլը, Թալյան, ես հոս Գաբրիեմ, ես Աստուծո ծառան եմ, մարդիկ չեն ասել աս մարդը իգոսենտրիկ է, մարդիկ ասեն որ աս մարդը գիտե ով է։ Եվ Հիսուս ճիշտ նույն ցևով ասավ էգո էմի։ Ես եմ։ Հիսուս գիտեր ինքը ով էր, ինքը սխալած չէր, ինքը confused չէր իր անձին վրան։ Եվ մեր հետը բաժնեցուց ասելով, որ ես եմ Աստուծո որդին, ես եմ որ վերեն եկավ, ես եմ ճշմարտությունը, կյանքը և ճամփան, ես եմ ադ անձը որ ծեր մեղքերը գներեմ, ես եմ ադ անձը որ եկավ որ խաչին վրան պիտի մեռնի ծեր մեղքերն համար, ես եմ գենթանի հացը, ես եմ Աստված։ Հիսուս պրոբլեմ չուներ մեզի ասելով իր էությունը, և գործածեր ասպարերը ես եմ։ Հովանու 8-րդ գլուխը 24-րդ համարեն 30-րդ համարը։ Հովանու 8:24 մինչև 30։ Անոր համար ցեզի ըսի, անոր գներեք։ Անոր համար ցեզի ըսի թե ծեր մեղքերուն մեջ պիտի մեռնի, վասնզի եթե չհավատաք թե ես ան եմ, ծեր մեղքերուն մեջ պիտի մեռնիք։ Այս ադեն ըսին անոր թուն ով ես, Հիսուս ասավանոնց ինչ որ սկիզբեն ցեզի ըսի, շատ բաներ ունիմ ցեզի համար խոսելու ու թադելու, բայց ան որ զիս ղրգեց ճշմարիտ է, և ես ինչ որ իր մել լսեցի, զանիգա գխոսիմ աշխարհին, անոնք չիմացան, թե հորը համար գխոսեր իրենց։ Հիսուս ասավանոնց երբ որդին մարդոց բարձրացնեք, այն ադեն պիտի գիտնաք, թե ես ով եմ ու ինքն իր մեզ բանմը չեմ ուներ, հաբա հայրս ինչպես ինձի սորվեցուց այսպես կխոսիմ, և զիս ղրգողը ինձի հետ է, հայրը զիս մինակ չթողուց, վասնզի ես միշտ անոր հաջելի եղած բաները գնեմ։ Հիսուս հոստեղ գսե ես եմ։ Հիսուս ինչ կպատասխանե որ իր առաքյալներուն, իր աշակերտներուն, Հիսուս ինչ կպատասխանե որ միայն չսեր որ ես եմ Աստված, հոստեղը reference կնե որ ես ինչ պիտի ընեմ։ Հիսուս հոս կսե ես եմ ծեր փրկիչը, ես եմ Աստուծո որդին, ես եմ թագավորներու թագավորը, ես եմ դերերուն դերը, ես եմ ալֆան և օմեգան, ես եմ Աստված։ Եվ ինչպես հիանալի ցևով հոստեղ գնանք Սուրբ Հոգին ներշնչումը տեսնալ, ինչպես Հիսուսին բարերը հոստեղը հունարենով գրված է, ոչ միայն գործածե ես եմ իբր իր անունի համար, բայց նույն ադեն իր միսիոնին համար։
Գրնանք ասել, որ անցիկը, մարդիկ, որ նոր գդագարանը գրեցին, խելացի մարդիկ էին։ Ոչ ամենը ուսում արին, Բողոսը գար, Հուգասը գար, քանի անցիկային, բայց իրենց մեկը poet կամ rhetorician չէր։ Բայց գրնանք տեսնալ Սուրբ Գիրքին հեղինակը, որ Սուրբ Հոգին է, ինչ քեղեցիկ ցևով ամենաս ճշմարտությունները մեզի կբերե։ Եվ Հովանու ավետարանի մեջ ասքեղեցկությունը, երբ ժամանակ անցնենք, եթե հոսեղ գուզեք Հովանու ավետարանը գարտալ, պիտի տեսնակ աս ես եմը, էգո էմին, որ գծատկի էչերուն վրայեն և մեզի գխոսի։ Ընգերմը ունիմ, որ չի հիշեր, երբ է վերջին անգամ, որ նոր գդագարանը գարտած, սավ երբ 12 տարեկան, գիտեք, ամեն մարդոս գարտած ավետարանը, գարցնես երբ գարտացիր վերջին անգամ, 11 տարեկան էի, 12 տարեկան էի, Սոդիսես նո չես գարտած ավետարանը եղբայր։ Սոաս ընգերը սկսավ գարտալ ավետարանը, երբ Հովանու ավետարանին հասավ, ինքը ինձի ըսավ, փերանացի ըսավ, չեմ գրնար երևակայել ինչպես աս Հիսուսին ես եմը գծատկի էչերեն և ինձի գխոսի։ Երևակայեցեք մարդիկ, որ առաջին անգամը գգարտան, ասիգա գրնան տեսնալ ինչպես Հիսուս գսե ես եմ։ Եկեք Հովանու 4-րդ գլուխը երթանք 20-րդ համարը, Հովանու 4-րդ գլուխը 20-րդ համարը, մինչև 26-րդ համարը։ Բայց ժամանակը պիտի կա ու հիմա ալ է, երբ ճշմարիտ երկրպագողները երկրպագություն պիտի ընեն հորը հոգիով ու ճշմարտությունով, վասնզի հայրն ալ իրենց այնպիսի երկրպագողները գուզե։ Աստված հոգի է և իրեն երկրպագողներն ալ պետք է որ հոգիով ու ճշմարտությունով երկրպագություն ընեն։ Գինը ըսավանոր, ասի սամարացի գինին բաղմություն է, գինը ըսավանոր, գիտեմ թե Մեսիան պիտի կա Քրիստոս ըսվածը, երբ իմ կա ամեն բան մեզի պիտի պատմե, Հիսուս ըսավանոր, ես որ քեզի հետ գխոսիմ, անեմ, Հիսուս իրեն գսե, պաց է պաց, ես եմ, Ան Մեսիան որթուն գսպասես, ինչս էլ է Մեսիան, օձյալը, գամ Քրիստոս, երբ մենք գգարտանք Հիսուս Քրիստոս, ասիգա Հիսուսին անոնը և մագանոնը չէ Հիսուս Քրիստոս, Հիսուս ինչպես դեսանք անցյալ անգամ, Հիսուսին անունը Եշուա, ասել է Յահվե Աստված մեր հետ, Աստված մեզի պիտի փրկե, գամ Աստված գփրկե, Yahweh saves, ասի Հիսուսին անունը ադսել է, բայց Քրիստոս ինչ ասել է, ադիգա իր մագանոնը չէ, Քրիստոս ասել է Մեսիան, օձյալը, ղրգվածը, ինչ կրնանք արնել Հիսուս Քրիստոս, Աստված, որ գփրկե, ինքը ղրգվեցավ, ինքն է Մեսիան, Աստված իր մով մեզի գփրկե։ Անցյալ անգամ որ քարոզեցի գհիշեք հույսի խոստումն էր եւ առաջին խոստումը որ Աստված տվավ մեզի երբ մարդ արարածը ինգավ ինչ է ես քեզի պիտի փրկեմ Եվ աս խոստումը որուն գուդա, սատանային գուդա, աթամին և Եվային արջև, չեմ գիտեր եթե գհիշեք հատիգա, բարդեզին մեջ ասված խոստումը գուդա, աթամին և Եվային արջև, սատանային գուդա և գսե, քու օրերըդ համրված են, ես իմ օձյալս պիտի ղրգեմ։ Եվ հոստեղը Հիսուս սամարացի գինին ինչ գսե, էգո էմի, ես եմ, Գիտեմ հունարենը սխալ գելագոր էգո իմե կամ էգո իմե էգո էմի հասկացեք հույն չեմ Կանք մեր հաջորդ համարին Հովանու 18-րդ գլուխը Հովանու 18-րդ գլուխը 4-րդ համարեն 8-րդ համարը Հիսուս իրեն բադահելիք գներեք, Հովանու ավետարանին 18-րդ գլուխը 4-րդ համարեն 8-րդ համարը Հիսուս իրեն բադահելիք բոլոր բաները գիտնալով ելավ Օսավանոնց
ով կփնտրեք, բադասխան դվին անոր, ասիկա երբ Հիսուսին եկան, որ պիտի փանդարգեն բարդեզը, Հիսուս իրենց կհարցնի, ով կփնտրեք, բադասխան դվին անոր, Նազովրեցի Հիսուսը, ըսավ անոնց Հիսուս, ես եմ։ Հութանալ, որ զանիգա պիտի մատներ, անոնց հետ գայներ է, երբ ըսավ թե ես եմ, եդ քացին ու քեդինը ինգան։ Նորեն հարցուց անոնց, ով կփնտրեք, անոնք ալ ըսին Նազովրեցի Հիսուսը։ Հիսուս բադասխան տվավ, ցեզի ըսի թե ես եմ։ Ուստի եթե զիս կփնտրեք, թող տվեք անոնք, որ երթան։ Okay, ինչ է Հիսուսին մագանունը, ես չեմ գիտեր թե ադենը մագանուն ունեն, բայց հոստեղը կրված էր Հիսուս Նազովրեցի։ So եթե Հիսուսին մագանունը կզեկնալ, իրեն գսեն Հիսուս Նազովրեցի, Jesus of Nazareth, կամ Jesus the Nazarene, կամ գսեն Հիսուս the Carpenter, կամ Հիսուս Հովսեփին դղան, կամ Հիսուս Carpenterին դղան։ So ամենամոդը որ գուզեկնալ Հիսուսին մագանունը ասե, բայց Քրիստոս չէ։ Մարդոց աչքերուն մեջ ով կգարձեն, որ Հիսուսն էր, աս Հիսուսը, Նազովրեցի Հիսուսը։ Միան աս գիտեին, բայց Հիսուս գիտեր ինքը ով էր, եւ ինքը գսեր, ego eimi, I am, ես եմ Աստծո որդին, ես եմ մարդոց որդին, ես եմ Մեսիան, ես եմ Քրիստոսը, ես եմ Աստված։ Եվ ան քիշերը, որ եկան, որ Հիսուս փանդարգել, քանի մժամ իր վերջին թադին առաջ որ մեռնի, գուքան եւ Հիսուս ինչ կսե, ego eimi, ես եմ։ Ինչ կլա, աս մարդիկը քեդին գինան, աս մարդիկը ով գարհոս, քահանապետները գան, soldiers, զինվորներ գային, փարիսեցիները հոսին, ամեն աս մարդիկ զենքերով հոնեն, փայդերով, քավազաներով, գրագով, lynch mob։ Դուք գիտեք ինչ է lynch mob, հին օրերուն մեջ երբ կողմը պիտի բռնեին, ասանք խումբով կբդդեին զենքերով, քավազաներով, ուր է աս մարդը, պիտի բռնենք իրեն, պիտի գախենք, պիտի մերցնենք։ Աս մարդիկը ճիշտ նույն ցևով քացին բարդեզը Հիսուսը փնտրելու։ Սուսիկ պուսիկ ցևով չեկան Հիսուսը փնտրելու։ Աս մարդիկը գեսքի շերը գրակ վարեցին, զենքեր արեցին, քահանապետները փերին, զինվորները արին, բիդեսեն աս Հիսուսը բիդի փերենք եւ հիմա իրեն փան բիդնայդենք։ Եվ երբ գերտան գսեն փամը չեն ասել, բայց երբ իրենքով գերտան եւ Հիսուս գսե, ego eimi, ես եմ, ինչ կլա, ամենալ քեդին գինան։ Ինչու, որ գադարվի, ինչ որ Փիլիպեցիս 2:20 պիտի քրվի դարիներ վերջ, որ Հիսուսին անունով ամեն ձուն պիտի ձրի, երկինքին մեջ երկրիվա եւ երկինքի դագը։ Ինչ որ մենք դարիներ վերջ նոր գդագարանին մեջ քրված է Փիլիպեցիս 2:20, թողնվեք որ գարտամ։ Փիլիպեցիս 2:10, 2:20 քրված հոն 2:10 ներողամիտ գլակ։ Ժամանակ չունեցի փոխելու, որբեսի Հիսուսին անունին ծնդրացրեն երկնավորները ու երկրավորները ու սանթարամեդագները, որ Հիսուսին անունին ամեն ձուն բիծրի։ Եվ աս ճշմարտությունը երբ գլա դարիներ առաջ բարդեզին մեջ, աս մարդիկը որ բիտքային Հիսուսին առնելու, Հիսուս գսե ես եմ, եւ աս մարդիկը քեդին գփրվին։ Սիրելիներս նույնպես որ Բողոս Արաքյալ Դամասկոս ջամփուն վրան քեդին ինգավ, երբ Հիսուս հայտնվեցավ իրեն։ Նույնպես որ թուն եւ ես չեմ գիտեր հոս եթե դուք ձեր փրկությունը գհիշեք, ես գհիշեմ այն օրը որ փրկության եկա, քեդին ինգա, որտեւ Հիսուս դեսա։ Այն օրը Հիսուս հայտնվեցավ ինձի եւ ասավ ես եմ։
մենք քեդին գինանք Հիսուսին անունին։ Եվ նույնպես, երբ Հիսուս ետ կա, իր եկեղեցին առնե, ինչ գրված է, ամեն ձուն բիտ ձերի և ամեն լեզու բիտ հավանի, որ Հիսուսն է Քրիստոս։ Եվ աս ճշմարտությունը հավդենականապես գաբրվի երկինքին մեջ։ Բիդի դերը երկրբակենք, երկրբակություն բիդի ենենք, հավդենականապես, որուն անունին, ես էմին անունին։ Այսօր դեսանք ինչպես Հիսուս գկործած է ես եմ իր մասին համար և ինչպես հայտնություն գնե մեզի, որ ինքն է Աստված, բայց քալիք շաբաթներուն մեջ պիտի Հովանու ավետարանին մեջ գնանք և դեսնանք իսկապես ինչպես Հիսուս գկործած է ես եմ, որ reference ընե իր միսիոնին վրան։ Ես եմ գենթանի հացը, ես եմ աշխարհի լույսը, ես եմ քարնուկներու թուրը, ես եմ փարի հովիվը, ես եմ հարությունը և կյանքը, ես եմ ջամփան ճշմարտությունը և կյանքը, ես եմ ճշմարիտ որդը։ Հիսուս գսե ես եմ։ Եվ սիրելիս այսօր ես քեզի գուզեմ հարցնել, քու սիրտիդ հարցուր, թուն գճանչնաս Հիսուս իբր ես եմ։ Թուն գճանչնաս Հիսուս իբր ես եմ Աստված, որ եկավ և քու մեղքերդ խաչին վրան քամեցի, որ թուն կյանք և ալավելի կյանք ունենաս։ Եվ Աստծո փառք կուզեմ տալ, որ մոտ մեկ ամիս դոնեցինք իր ծնունդը և հիմա պիտի տեսնանք քիչ մը ավետարանին մեջ ինչու Հիսուս գսե ես եմ։ Խոնարհենք աղոթքով։ Երնավոր Հայր իսկապես փառք կուզեմ տալ քեզի դեր, փառք կուզեմ տալ քեզի քու խոսքիդ համար դեր։ Երբ փառք կուզեմ տալ, որ ինչ ցևով դեր թուն գուզես, որ քեզի ճանչնանք։ Եվ լավագույն ցևը կործածեցիր խոսքը։ Դեր փառք կուզեմ տալ, որ ասի իմ առաջին գիրագիս է եկեղեցին մեջ դեր և փառք կուզեմ տալ քեզի և գսպասեմ մեծ բաներ քեզ մետեր, որտև թուն արժան ես։ Դեր կխնդրեմ, որ այս տարի հաղթական տարի մը ըլա դեր քու թագավորության համար, քու եկեղեցիդ համար, քու փառքիդ համար դեր կործած է մեզի։ Ամեն անց որ հոս կգտնվի դեր կխնդրեմ դեր, որ թուն իրեն կործած ես դեր, որ թուն փառավորվես։ Սուրբ Հոգի Աստված կխնդրեմ, որ մեզի առաջնորդես, կխնդրեմ, որ մեր ականջները փանանք, մեր աչքերը փանանք, քեզի հետևինք, թուն մեզի օրհնես և առաջնորդես, որտև թուն արժանի ես։ Հիսուսի անունով գաղութենք։ Ամեն։